Բարև ձեզ հարգելի ունգընտիրները վագընտիրներ, վանացայինի եթերով վեբթիմադեդրի էջով ձեզ հետ ենք ներկայացնելու հայկական աշխարհի այսօրվան լուրերը։ Դասնիերեք ապրիլին Ֆրանսա գտնվող Արցախի պատվիրակությունը Արցախի ազգային ժողովի նախագահի պաշտոնագետար Աշոտ Դանիելյանի գլխավորությամբ այցելեց Փարիզի քաղաքապետարան, ուր տեսակցեցավ Փարիզի փոխքաղաքապետ միջազգային համագործակցության պատասխանատու Օդրե Պուլվարի հետ։ Դանիելյան երախտագիտություն հայտնեց Փարիզի քաղաքապետության Արցախի ժողովրդին ցուցաբերած հետևողական ուշադրության եւ աջակցության համար, ընդգծելով, որ այդ աջակցությունը հատկապես կարեւոր էր թե Արցախի շրջափակումին եւ թե անոր հաջորդած ծանր եւ ողբերգական զարգացումներուն ընթացքին։ Պատվիրակությունը նաև քննարկեց Բաքուի մեջ փանդարգված հայ քերիներու ազատ արձակումի կարելիությունները, ինչպես նաև Հայաստան ապաստանած արցախցիներու ընկերային ու տնտեսական հարցերը եւ անոնց լուծումներ գտնելու միջոցը։ Շեշտվեցավ նաև Արցախի ժողովրդին ապահով արժանապատիվ եւ հավաքական վերադարձի կարեւորությունը։ Դեսակցության ավարտին նախնական համաձայնություն կոյացավ Երևանի մեջ միացյալ ցերնարկ մգազմագերբելու։ Նույն օրը պատվիրակությունը այցելեց Ալֆորվիլի քաղաքապետարան եւ տեսակցեցավ քաղաքապետ Լուկ Կարվունասի, Ֆրանսիայի խորհրդարանի պատգամավոր Իզաբել Սանտիագոյի եւ փոխքաղաքապետ Գարո Խաչիկյանի հետ։ Պատվիրակությունը բարձր կնահատեց Ալֆորվիլի քաղաքապետական խորհրդին եւ բնակչության կողմէ դարիները ի վեր շարունակ ցուցաբերվող աջակցությունը։ Արցախի ժողովրդի իրավունքներու պաշտպանության, ընդգծելով, որ այդ աջակցությունը առանձնահատուկ նշանակություն ունեցած է Արցախի թեմ կատարված բռնարարքներու ընթացքին։ Քննարկվեցան նաև համագործակցությունը ընդարձակելու կարելիությունները։ Դեսակցություններուն մասնակցեցան Արցախի մարդու իրավունքներու պաշտպան Գեգամ Ստեփանյան, ազգային ժողովի նախագահի խորհրդական, Հայ հեղափոխական դաշնակցության Արցախի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Արա Բուլուզյան եւ Արցախի թեմական խորհրդի նախագահ Լեռնիկ Հովանեսյան։ Երեք լրագրողներու հետ զրույցի ընթացքին ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Հայ հեղափոխական դաշնակցության Հայաստանի քերակին մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյան գոչ ուղեց ընդդիմության մինչև պաշտոնական քարոզչական արշավի մեկնարկ 8 մայիս հրավիրելու միասնական հանրահավաք։ Ան նշեց, որ նման հանրահավաքը պիտի փաստե իշխանական բռնաճնշումները լույսին տակ ընդդիմության համախմբվածությունը եւ կարեւոր աստակը պիտի ըլլա հանրության համար։ Սաղաթելյանի համաձայն հագարակ դարագարձություններուն գա առանցքային հարցի համախոհություն ազատ եւ տապանցիկ ընտրություններ կատարելու։ Խոսքը ոչ միայն միասնական հանրահավաքի հրավերի, այլ ինտիմատիր ուժերու համախմբումի ավելի լայն նախաձեռնության մասին է։ Այս առաջարկը նոր չէ, ան արդեն քանի ամիս է կքննարկվի քաղաքական զանազան թերագադարներու հետ, ըստ Սաղաթելյան, նշելով, որ հագարակ հարաճիգա ընտրություններուն ինտիմատիր ուժերուն միջև արգա մրցակցության կան հիմնարար հարցեր, որոնք կպահանջեն միացյալ գործեր։ Անոնց կարգին են ընտրություններու օրինականության ապահովումը, քաղաքական փանդարգյալներու պաշտպանությունը եւ իշխանություններու ապօրինի գործերուն հագաստեցությունը։ Սաղաթելյան հիշեցուց վերջին ցերպակալություններուն մասին եւ չբացառեց, որ ցերպակալությունները շարունակվին։ Սաղաթելյանի համաձայն իշխանությունները վարչական լծակները եւ դատարանները կգործադրեն ինտիմությունը լրացնելու համար։ Սաղաթելյան զգուշացուց, որ եթե մարտիկ եւ քաղաքական ուժեր գոշտ կերպով չարցականքեն, ջնշումները ալավելի պիտի սաստկանան։ Իշխանությունը թող չգարձե թե միայն մարդ բռնելով հարց կլուծվի, ըստ ան եւ ավելցուց, որ նման գործելավոճ գրնա լուրջ փողոցային բայկար հրահրել։ Քաղաքական փանդարգյալներուն նույնին անդրադառնալով Սաղաթելյան դիտել տվավ, որ ինտիմատիրները փանդարգելը կփաստե, որ իշխանությունը կվախնա քաղաքական արդար բայկարեն։ Սակայն եթե իսկական դիմադրություն չլա, ընտիմախոսներուն հետ հաշվեհարդար դեսնելու այս գործելավոճը պիտի շարունակվի։
Ան նաև նշեց, որ այսօր ընդդիմությունը ավելի շատ աչագիծներ ունի, քան իշխանությունը։ Բայց հարցը միանցայիները չեն։ Կարևորը այն է, թե որքանով կարելի պիտի ըլլա հսկել ընդրություններու ընթացքին եւ կորձնականորեն հագազդել հավանական գեղձիկներուն։ Սաղաթելյան ընդգծեց, որ իրենց քաղաքական խումբը բաց է համագործակցության համար թե ընդրություններն առաջ, թե ետք։ Իրենք պատրաստ են աշխատել այն բոլոր ընդդիմադիրներուն հետ, որոնք նպատակ ունին հերացնել գործող իշխանությունը։ Եթե չկա ուժը, որ կրնա առանցին հաղթել, ապա համագործակցության հրաժարելը ուղղակի անհասկանալի է, եզրափակեց ան։ Բդազության թեմ բայկարի թադարանին մեջ թադավոր Վահե Տոլմազյանի նախագահությամբ երեգը սկսավ ուժեղ Հայաստան գուսակցության առաջնորդ Սամուել Ղարաբեդյանի քրեական կորձին քննությունը։ Ղարաբեդյան պատասխանեց թադարանի հարցումներուն եւ նշեց. Ես Հայաստանի քաղաքացի եմ, ունիմ նաեւ Ռուսիո եւ Գիբրոսի անձնակիր, որովհետեւ վստահ ենք, թե պիտի հաղթենք, սկսած ենք ռուսական եւ գիբրական քաղաքացիութենեն հրաժարելու գործընթացին։ Հայաստանի արտաքին գործոս նախկին նախարար Վարդան Օսկանյան Տիմադեդրյան կրարումով նշած է. 7 հունիսին դեղի ունենալիք ազգային ժողովի ընտրություններն առաջ ընդդիմադիր դաշտը արդեն ձևավորված է։ Անոնց ցուցակները հրապարակված են, ծրագիրները ներկայացված։ Ծրագիրներուն մեջ ակնհայտ է ընդհանուր օրագարկը, խաղաղություն, տնտեսական զարգացում, աղքատության հաղթահարում, արդարության վերականգնում, ազգային վերածնունդ եւ միասնություն։ Այժմ, երբ հիմը տրված է, ժամանակն է հանրային գիտակցության մեջ ձևավորելու եւ ամրապնդելու հավաքական ընդդիմություն գաղափարը։ Այս այլևս անհատական չանկերու մասին չէ, այլ ընդհանուր նպատակի։ Հավատացած եմ, որ հավաքական այս ընդդիմությունը պիտի հաղթե ընտրություններու ընթացքին։ Սակայն միայն հաղթելը բավարար չէ։ Պետք է ավելի բարձր նշացող ճշտել։ Այս միտքը նշած եմ նաև նախորդ քրարումից մեջ եւ պիտի շարունակեմ գրկնել։ Պետք չէ բարձավես չարդոնել, որ Փաշինյան վերարտադրվի իշխանության մեջ, այլ պետք է ապահովել, որ անոր գուսակցությունը նույնիսկ չապահովի ազգային ժողով անցնելու շեմը։ Միայն այդ ադեն կրնանք վերջնականապես փակել անցյալ 8 տարիներու էջը, այդ շրջանը ցկելով բացմության էջերուն մեջ։ Եվրոպական միության երկրներու տեսփանները 15 ապրիլին Բրյուսելի մեջ որոշեցին Հայաստան քաղաքացիական նոր առաքելություն կորձուղել։ Մամլո աղբյուրներ կնշեն, որ շրջանառության մեջ է Եվրոպական միության արտաքին հարաբերություններու եւ ապահովական հարցերու բարձրակույն հանձնագետարին առաջարկը առաքելության լիազորության, գարույցի եւ ժամկետներու մասին։ Պաստատուղթին համաձայն առաքելությունը պիտի ամրապնդե Հայաստանի պաշտպանությունը խառնածին սպառնալիքները, ռազմավարական, կորձնական խորհրդատվություն եւ աջակցություն դրամատրելով նախարարություններուն եւ ապահովական մարմիններուն։ Այդ խորհրդատվությունները պիտի կենտրոնանան քաղաքականության մշակումին, արտաքին դեղեկատվական զեղծարարություններու հայտնաբերումին եւ արձագանքումին, համացանցային հարձակումներու, ինչպես նաեւ Աբորինի կումարներու հոսքերուն վրա։ Առաքելությունը նաև պիտի քննադե թե Հայաստան ինչ բանի գարիք ունի ապահովական մարզի իր կարողությունները զարգացնելու համար, որբեսի երկիրը ավելի արդյունավետ կերպով բացահայտե եւ արձագանքե խառնածին սպառնալիքներուն Եվրոպական միության չափանիշներուն համաձայն։ Մինչ այդ առաքելության գարիկը հիմնավորող պաստատուղթին մեջ Եվրոպական միության արտաքին գործոս նախարարությունը փաստած էր, որ այս տարվան հունիսին Հայաստանի մեջ դեղի ունենալիք ազգային ժողովի ընտրությունները, անոնց հաջորդող դեղական ինքնակառավարման մարմիններու ընտրությունները, ինչպես նաև հավանական սահմանադրական հանրաքվեն կարևոր քննություն պիտի ըլլան ոչ միայն ներքին գայունության, այլ նաև դարաշրջանային խաղաղության համար։ Մամլո դրամատրության դակ գտնվող պաստատուղթերեն մեկը կհանձնարարե արտաքին հարաբերություններու ծառայության շարունակել քննարկումները Ադրբեջանի հետ Եվրոպական միության աջակցության նպատակը բացատրելու խաղաղության գործընթացին վրա հավանական բացասական ասացությունեն խուսափելու համար։ Հավանական վտանգներուն մասին խոսելով պաստատուղթը Հայաստանի մեջ ներքաղաքական զարգացումներեն, արտաքին տնտեսական ճնշումներեն եւ դեղեկատվական ցերնազություններեն բացի
Առանձնացուցած է նաև Իրանի դեմ պատերազմը, մանրամասնելով, որ Հայաստանի երկու բաց սահմաններն մեկը Իրանի հետ է եւ ան առանցքային նշանակություն ունի Հայաստանի հաղորդակցության եւ հյուսիս-հարավ երթևեկի հաղորդակցության ու արևդրական միջանցքին համար։ Այս լարվածությունը կրնա ավելի մեծնել Ռուսիո աստեցությունը Հայաստանի տնտեսության եւ ուժանույթի գարույկներուն վրա եւ շահարգվել ընդրություններուն շեմին։ Գարսականքե փաստաթուղթը ավելցնելով, որ կան նաև հնարավոր քաղտի հոսքերու գազագերբված հանցագործության կամ անօրինական այլ գործունեության վտանգներ։ Գնահատեսվի, որ Եվրոպական միության նոր խումբը Հայաստանի մեջ հաստատվի 2 տարիով, ունենա 20-30 միջազգային աշխատագից եւ կորձե Եվրոպական միության գործընկերության առաքելություն անվանդակ։ Գնշվի, որ անբաց պիտի ելա նաև երրորդ երկիրներու համար, եթե Բրյուսել անոնց հետ համաձայնության հասնի այդ ուղղությամբ եւ անոնք հոգան իրենց կողմէ գործուղված անձնագազմին ծախսերը։ Հարկելի ունգընթիրները վագընթիրները վանացայնի եթերով վեպտիմադեդերի էջով CZD-ին ներկայացնելու հայկական աշխարհի այսօրվան լուրերը։ CZD-ին ցայնի աղորդավար Նատալին եւ Ներսեսը։ Մնացեք միշտ վանացայնի ունգընթիր։